Սիրելի հետևորդներ, ողջույն։ Այսօր առաջարկում եմ պատրաստել շատ համեղ սեզոնին համապատասխան նուրբ տորտ։ Տորտը, ինչպես միշտ, պատրաստվում է մատչելի մթերքներով։ Պատրաստման ժամանակահատվածը ուղղակի կարելի է հաշվել րոպեներով։ Պատրաստվում է անչափ արագ և նույնքան արագ էլ անհետանում է սեղաններից։ Թեպետ տորտը պատրաստվում է մատչելի մթերքներով և շատ հեշտ ու արագ, միևնույն ժամանակ այն ունենում է օրիգինալ ու գեղեցիկ տեսք, ինչպես արտաքինից, այնպես էլ կտրվածքի վրա։ Այնպես որ եկեք պատրաստենք միասին այս համեղ ամառային տորթը։ Եվ այսպես նախ պատրաստենք բիսկվիթը։ Թասի մեջ լցնում ենք 6 ձվի սպիտակուց։ Հարում ենք հարիչով մի քանի վայրկյան, մինչև որ մասան սկսի փրփրել, որից հետո աստիճանաբար ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ։ Հարում ենք այնքան, մինչև շաքարավազը գրեթե լուծվի և մասան կայունանա։ Ասեմ, որ բիսկվիտ պատրաստելու համար բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Նախ որպեսզի շաքարավազը արագ լուծվի ձվի մեջ և հետո էլ ջերմաստիճանների տատանումից բիսկվիտի որակը չփչանա։ Երբ ստանում ենք կայուն մասը, ավելացնում ենք դեղնուցները։ Դեղնուցները կարող եք ավելացնել միանգամից կամ աստիճանաբար։ Եթե ձեր հարիչի հզորությունը թույլ է տալիս, կարող եք միանգամից դեղնուցն ու սպիտակուցը միասին հարել։ Քանի որ դեղնուցներում պարունակվում է հյուղային մասը, իսկ հյուղը դժվարացնում է սպիտակուցի հարելու պրոցեսը, այդ պատճառով ես առանձնացրել եմ սպիտակուցներն ու դեղնուցները, որպեսզի հարելու պրոցեսը մի փոքր արագացնեմ։ Արդյունքում ստանում ենք ծավալով ավելացած սպիտակ մասը, որը թողնում է հետք գոնե մի քանի վայրկյան։ Ստացված մասային 2-3 ետապով ավելացնում ենք մաղած ալյուր։ Օգտագործելու ենք 1.5 բաժակ ալյուր, դա մոտավորապես 240-250 գրամ է։ Խառնում ենք զգուշությամբ, մեկ ուղությամբ, ներքևից դեպի վեր շարժումներով, որպեսզի պահպանենք ստացված ծավալը։ Երկար խառնել պետք չէ, բավական է միայն ստանալ համասեր խմոր։ Պատրաստի խմորը տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ, որի վրա նախապես յուղաթուղթ ենք դնում։ Հավասարացնում ենք և թխում 180 աստիճան տաքացված ջեռոցում մոտավորապես 10 րոպե։ Շերտի թխվելու ժամանակահատվածը կարող է տարբերվել ձեր ջեռոցի տապակի մեծությունից, որով պայմանավորված կլինի շերտի հաստությունը և ջեռոցի հնարավորություններից։ Մինչ շերտը թխվում է, նախապես մաքրված և լվացված ելակը կտրատում ենք։ Կտրատեք ցանկացած ձևով, որը որ հարմար է։ Օգտագործում եմ մոտավորապես 400 գրամ ելակ, դուք կարող եք նախ փոխել այլ հատապտղով կամ մրգով և ավելացնել կամ պակասեցնել քանակը։ Պատրաստի շերտը դնում ենք մի կողմ, որպեսզի այն սառչի, և այդ ընթացքում պատրաստում ենք կրեմը։ Թասի մեջ լցնում ենք 300 մլլիտր շատ սառը վիճակում գտնվող սերուցք, 1 թեյի գդալ վանիլին և 3-4 ճաշի գդալ շաքարի փոշի։ Կարող եք նաև ավելացնել խտացրած կաթ։ Հարում ենք միջև մասը լավ պնդանը։ Եթե սերուցքը սառը չլինի, այն դժվար կհարվի և միգուցե այդպես էլ չպնդանա։ Պատրաստի կրեմը դնում ենք մի կողմ, շերտը արդեն սառած է լինում, զգուշորեն հեռացնում ենք յուղաթուղթը, կողքերի համեմատաբար բարակ հատվածները կտրում ենք, դրանք մեզ պետք չեն գալու, և շերտը բաժանում ենք հավասար մասերի։ Ես բաժանում եմ 7 սանտիմետրանոց շերտերի, ահա այսպես։ Դասավորում ենք հավասար, իրար կպած։ Շերտի վրա կսում ենք որևէ օշարակ, ինձ մոտ այսօր սերուցք և եռացրած ջուր է։ Դու կարող եք փոխարինել խտացրած կաթի և եռացրած ջրի խառնուրդով կամ օգտագործել մուրաբայի օշարակ, որից հետո շերտի վրա կսում ենք կրեմի մեծ մասը, թողնում ենք կրեմից մոտ 3-4 լիքը ճաշի գդալ, որպեսզի հետագայում զարդարենք տորթի մակերեսը։
Հավասար շերտով տարածում ենք սերուցքը, այնուհետև սերուցքի վրա լցնում ենք կտրատված ելակը, փորձում ենք հնարավորինս հավասար շերտ ապահովել, որպեսզի կտրվածքի վրա տորթ ունենա գեղեցիկ տեսք, որից հետո, ահա այսպես, առաջին շերտը փաթաթում ենք ռուլետի նման, հավասարացնում ենք, որպեսզի հնարավորինս կոկիկ տորթ ստանանք, միացնում ենք երկրորդ շերտը նախորդի շարունակությամբ, ահա այսպես, և այդպես շարունակում ենք, մինչև բոլոր շերտերը հավաքվեն, ահա այսպիսի շրջանի տեսքով, ձեռքերով ուղում ենք հնարավորինս, մնացած կրեմը կսում ենք շերտի մակերեսին, քանի որ տորթի կողքերը շատ գեղեցիկ, համաչափ երանգ և տեսք ունեն, ես կողքերին ոչինչ չեմ կսում, միայն վրան հավասար տարածում եմ մնացած կրեմը և դասավորում կտրատված ելակները, այստեղ էլ օգտագործում եմ մոտավորապես 200 գրամ ելակ, իհարկե զարդարանքը ըստ ճաշակի է, կարող եք այլ կերպ զարդարել, որից հետո խոհարարական օղի օգնությամբ ամրացնում եմ, որպեսզի հնարավորինս հավասար կլոր տորթ ունենանք և տեղափոխում սառնարան 4-5 ժամ, սա պարտադիր պայման է, որից հետո տորթը հանում ենք սառնարանից, հեռացնում ենք խոհարարական օղը և կարող ենք կտրել ու մատուցել, քանի որ տորթը բավականին երկար ժամանակ մնացել է սառնարանում, այն լավ կայունացել է, կտրվածքը լինում է գեղեցիկ, կրեմի շերտը պահպանվում է համաչափ և ապահովում տորթի գեղեցիկ կտրված տեսք. Ահա տեսեք, թե ինչ գեղեցիկ տեսք ենք ունենում. Համը կարող են բնորոշել այսպես. Փափուկ նուրբ բիսկվիտ, թեթև քաղցրությամբ նուրբ կրեմ և հյութալի ու քաղցր ելակներ. Դե կարծում եմ այս հարմարությամբ տորթը բնականաբար պետք է համեղ լինի. Անպայման փորձեք այս բաղադրատոմսով պատրաստել տորթ հաշված րոպեների ընթացքում ուրախացնել և հիացնել ձեր ընտանիքի անդամներին և իհարկե կիսվել կարծիքներով մեկնաբանությունների բաժնում։ Ալիքին աջակցելու համար սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, բաժանորդագրվեք ալիքին և անպայման գրեք ձեր մեկնաբանությունը։ Վերջում չմոռանամ նշել, որ ցանկացած գործ հասնում է հաջողության, երբ այն անում ես բարձր տրամադրությամբ և հաճույքով։ Ինձ մնում է միայն մաղթել լավ օր և բարյախորժակ։